Նոր տարվանից թոշակառուներն իրենց կենսաթոշակը կստանան ավելացված չափերով։ Կառավարության որոշմամբ բոլորի թոշակները 2500 դրամով ավելացել են։ Բարձրացումները վերաբերվել են միայն թոշակի հիմնական չափին, անկախ աշխատանքային ստաժից։ Աշխատած տարիների համար վճարվող 450 դրամը մնացել է նույնը։ Բարձրացել են նաև հաշմանդամության թոշակները։ Հաշմանդամության երկրորդ խումբ ունեցողներին ավելացել են 3000, առաջին խումբ ունեցողներին 3500 դրամով։ 10500 դրամ հիմնական չափը կեսաթոշակի փոխվել է, դարձել 13000 դրամ, 2500 դրամով ավելացել է։ Նրանից կախված օրենքը չի փոխվել, օրենքը մնում է նույնը, բայց փոփոխությունները դրանից կախված փոխվել են երկրորդ եւ առաջին խմբի հաշմանդամների կեսաթոշակները, որոնք 13000 դրամի, երկրորդ խմբի հաշմանդամի դեպքում 13000 դրամին ավելացրած 20%, որը կազմ է 15600 դրամ, իսկ առաջին խմբի հաշմանդամների դեպքում ավելացրած 40%, որը կազմ է 18200 դրամ։ Համընդհանուր թանկացման ֆոնին 2500 դրամը որոշիչ չէ, ասում են թոշակառուները, միևնույնն է, շատերի համար այն նախորդ ամիսներին ման հազիվ բավարարելու է կոմունալ վարձավճարներին, շատերն էլ առաջվա պես պետք է սպասեն երեխաների օգնությանը։ 2500 դրամը ինչ գումարա դա, որ օգնություն էլի դա այն չի, ինչ որ պետք նա մեզ։ Երեխեք հիտե չոքնեն, մեզ չի բավարարի, թոշակը շատ քիչ է, չնչին բանա դա, դա ամենաշատ մի 10-15 օր պետք է երեխեքը օգնեն, որ ծերչի երիկում գազին ու լուսին մեկ էլ տրանք առաշտերն էլի դրեն մարկետերն, դրան չի երիկում, մնացածը աշվեր դա ինչ պո գազին մի 15, մի 5 էլ լուսին, ջրին տալիս ենք մի 3000, վերջը ձևի գնում է էլի։ Ամբողջով մեկիս թոշակով լրիվ հանձնում ենք, մեկիս թոշակով ապրեմ։ Ոնց պետք է օգնություն ունենի, որ 50%-ով, 100%-ով թանկացել ամեն ինչն է։ Ճիշտ է թե չէ։ Վերջացավ գնաց։ Թումանյանի տարածաշրջանում թոշակառու է 10000 մարդ, նրանցից շատերը միայնակ են ու եկամտի միակ աղբյուրն էլ թոշակն է։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։